Բարո, այսօր միայն մի հարց, որ դուք նշեցիք Փաշինյանի ու հեղափոխության հետ կապված, այսինքն այդ սև ու սպիտակների, եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ ուշ Փաշինյանի գաղափարախոսության հետ համաձայն չէ կամ նրա որոշ քայլերը այդքան էլ ճիշտ չի դիտարկում, ուրեմն սև է։ Հիմա ես ասեմ, ժողովուրդ ջան, իսկ երբ որ ասեցին սև ու սպիտակի, ինչու որոշ մարդիկ իրենց վրա վերցրեցին կամ կուսակցությունները կամ ուժերը, որ նրանք սև են։ Մենք բոլորս չենք սպիտակ, բոլորս չենք, ինչպես ասենք, ինչ որ չափով աջակցել, քիչ ներդրում ենք ունեցել, ինչու իրենց վրա սև պիտի վերցնեին։ Միջայլոց եթե, ես դա չեմ ասում, ես չեմ ասում, եթե Նիկոլ Փաշինյանի կուսակցությանը կամ գաղափարախոսությանը մեկը դեմա կամ սեփական գաղափարներ ունի, սևա թե սպիտակ, ես ասում եմ, որ ինչպես ասում են, բոլոր առաջադեմ մտածող մարդիկ սպիտակ են, ինչու հետադիմական բանը քեզ վրա վերցնեն, ինչ սև։ Ես չեմ էլ կարծում, այսինքն գուցե ընդդիմությունը ղեկավարում է Ռոբերտ Քոչարյանը, ես դեռ բոլորովին կարծիք չունեմ, բոլորովին կարծիք չունեմ, որ Ռոբերտ Քոչարյանը ղեկավարում է ընդդիմությանը։ Հիմա կոնկուրենցիա, ազատ կոնկուրենցիա գոյություն ունի, ընդդիմությունը բոլոր այն է, ովքեր իշխանություն չէ, ովքեր առաջադրում են իրենց տարբերակը, ու հիմա դաշնակցությունը, իշխանությունը պարզ է, օրինակ երկիրը ընդդիմություն է, օրինակի համար, եւ մնացած ուժերը, ովքեր իշխանություն չեն, ընդդիմություն են, եւ ով ասեց, որ միանգամից, ինչպես ասում են, նրանք սև են, չէ, բոլորովին էլ այդպես չի։ Այս դեպքում ուրեմն ո՞ւմ նկատի ուներ Հայկ Մարությանը սև ասելով։ Հայկ Մարությանը իրան բացատրությունը տվեց, իհարկե ես իմ բացատրությունն էլ որոշ չափով ունեմ, ինչու Հայկ Մարությանին ընտրեցին որպես դեմք, առաջին դեմք այս ցուցակում, ինքը իրան բացատրությունը տվեց, այո, ես կարծում եմ ինքը ուղղակի արտահայտվեց, տենց եսի ամբողջությամբ նայես ինչ որ ասեց, այդենց տենց բան չի, հա, վերդ առանձին հատվածները եթե վերցնես, ասեց մրտի մի դեմ խաղ չկա ու սեմ ու սպիտակի բաժանուց, եթե առանձին տեքստից վերցնես, դա իրոք կարող վրդովեցնի, բայց եթե համատեքստը նայես, այդքան էլ բան չի ընտեղ, այո, գուցե քա դե կարող ամարթը հումոր արել, մեծ փորձ ունի, բոլորն են առանց խալվել, դե մի կողմից պետք է դե բայց ինքը